խորանալ, բայց այդպես կհասկանանք բանականության իր կրնատանությունը երբ ուզես աբսոլուտ իմանալ որպես գիտություն կանտրատանած որ իսուր է եթե ուզես աբսոլուտ բացարձակ ազատություն գտնալ եւ իմանալ պիտի ցախող լինես որովհետեւ այդպիսի բացարձակ էակներ օբյեկտներ անճանաչելի են մարդու համար բայց բանականությունը կմնա այս բացարձակի չպայմանավորվածի ընդունակությունով եւ քանի որ բանականությունն է որ հիմնավոր է բարոյական օրենքները շատ բնականաբար կանտի համար միայն այս բարոյական օրենքը արժանի է եթե պայմանա որ բացարձակ լա այսինքն որ ոչ մի բացառություն չընդունάει նույնիսկ երբեմն կսե բարոյական բարդականությունները սուրբ հրամաններ են կարող ես սուրբ հրամանին այսինքն հերանալ մի բացառություն պահանջել չէ չպետք է միշտ քանի որ սուրբ բանը գա այս ռացիոնալ օրենքի մեջ բարդացի պիտի առանց պայման տնելու գուրորեն լսելի պիտի իրականացնես բանականի կողմես սահմանած բարդականությունը եթե հասկացանք ինչու այսքան խիստ է կանտը սուդախոսության հանդեպ որտեղ իրեն համար մեղք մնե բացարձակապես մեղք մնե ուրեմն կարող ես խաղալ ասել լավ բացառություն մնայ պատասխան օքեյ սակամ գսե խաղես այսինքն որտեղ ուզես կոնստանտան շահերի համունը կամ ուրիշի շահերի համապատասխանը օրենքը շրջանցել մի բնդեր որ բարոյական սևով լվատից ընդունի որ շատ եսասիրական է եւ այլն մոտեցումով վարդիս ադե ուրեմն վերջնական խոսքը կանտի սրտախոսության մասին եւ իհարկե Բենջամին Կոնստան որի մասին խոսեցա ինքը համաձայն չէ գիտե անգոջանշտար կանտի դեսությունը եւ որոշ կրկի մեջ des réactions politiques շատ լավ է դերնակիրը des réactions politiques կան ռեակցիայի մասին ռեակցիա բայց կա չէ ռեակցիա հետադիմական չէ չէ ռեակցիոն այն ժամանակ ֆրանսերեն հեղափոխության ադենն է ըսել է ոչ պահպանողականները անում որ ուզեն հետ դառնալ հետադիմական ռեակցիոն զգուշ պետք է լինել որտեղ ֆրանսերենի մեջ հին ֆրանսերենի մեջ 18-րդ տարվա ֆրանսերենի մեջ ռեակցիոն ըսել է հետադիմական նույնիսկ մենք ասենք lui c'est un réac կրնամ ասել մեկի մասին Սարկոզի մասին կրնամ ասել c'est un réac réac այսինքն ռեակցիոներ ինչու դեռ հետադիմական է ռեակցիոն պոլիտիկ ադե բայց ուսան ոչինչ ուրեմն Բենջամին Կոնստան մի սիտուացիա բնետացի մի սիտուացիա մի սիտուացիա դեր ֆրանսերեն է սիտուացիա սեվենք ինչպես ոսի քիչ առաջ ընդունում ես եւ մեկ ընկերը որ հալածված է գսե բրանդիկների կողմը կողմի կողմը մարտասպանների կողմը ապաստան բնդրե կոմոդ օքեյ բնտունի սիլեն եւ պիտի տակցոնես այն ադեն քիչ հետո գուգան բանդիկները գուգան եւ քեզի հասնում չէ քիդես ու դե ան մեգը Բենջամին Կոնստան գսե եթե կանտին հետեւի սուտ խոսելու իրավունք չունի չնայած որ մեկ բոլորի բնական ռեակցիան հարասեցությունը ըստի սուտ խոսել է Բենջամին Կոնստանն հարասեցությունը ձեր որ դիտոսից չնչում գիտեր attention comment բիդի սուտ խոսել չէ Բենջամին Կոնստան խոսել նայեցեք կանտը ինչ խոսել որ բիդի անպայման սուտ չխոսիս
Եթե խոսիս, ջոշմարիտ խոսիս։ Եվ գսել, կանտը նայեցել շատ խիստ, այլական շատ խիստ մոտեցում ունի, վերջապես կոնկրետ իրավիճակի համար կարող է անպարոյական հետևանքներ պատճառել, քանի որ եթե կանտին հետևին ըստ Կոնստանտին պիտի իրականությունը ասել եւ այնադեն խեղճը գերոջս մատնեն այնադեն բարոյապես մատնումը հալածված մարդու մատնումը բարոյական ոտնա Ժաման Կոնստան է այսպիսի դեսությունը բարոյակիտական դեսությունը որ կարող է այս տեսակը մեղքեր արտարացնել ըստիս սխալ բանունի Կանտը պատասխանեց եւ քիչ շատ սա այո ճիշտ է իրավունքից սուտ խոսելու այն բանդիտներուն, զմարտասպաններուն, որ քեզի իրականությունը կուզեն որսես իրավունքից նույնիսկ չեմ խորանալ ավելի վատ ալգոսը բայց սա չի շոթ է իր վրան կստանցնեն այսինքն այս պատասխանը այնադեն կարող ենք մտածել կանտը Շնորհիվ է, չնայած որ երբ գոքրե աչոսի 1777-ին է աչոսի տվականները տան որ լավ պատկերացնեք իր բարոյակիտական խոշոր գործը քրիտիկ դեր practitioner վարունգը պրակտիկական բանականության քննադատությունը 1788-ին է 1788-ին Կանտ արդեն 24 թվից հետո Ուրեմն արդեն ինչպես տեսնանք 60 տարեկանեն ավելի 18-րդ տարում 60 տարեկան լանը ներկայացել է հիմա 80-90 տարեկան մտավորապես շատ մեծ տարիքով Կոնստանտի իր դված պատասխանը 97-ին կրեց 97-ին Արդեն ուրեմն մեծ մարդ է ես կարող եմ մտածել որ մեծ մարդ լինելով լավ այսինքն բան է քիչ անշատված է եւ անիմաստը պատասխան մտորով իր հետևորդը Ֆիշտեր Ինչպես կսեն հայերեն, լոջի Ֆիրտը ինքը ինչ կսե, բուզել կանտին պաշպան է Եվ կսե երբեք կան չսա, որ պետք է խեղջան երոչըտ մատնես, երբեք ատպիսի բան չսա, կսա սուտ չոխոսիս Ուրեմն երբ մգա, ինչպես էսի քիչ առաջ, բիդի այս մարտասպաններուն կաչորեն ասեն, որ Գիտեն ուր է ընկերս, բայց քանի որ անարդար ծևով գվարվի եւ իրենց նպատակները չարեն, իրականություն ջոշմարդությունը չեմ ուզել, բայց չեմ խոսի, այսում չեմ խոսի։ Ֆիխտեի պատասխանը ասել, եւ ես ինչպես ասի ցեզի քիչ առաջ շատ լավ գնա։ Եթե կարողի ամեն մեկս այնպիսի հերոս մարդիկ լինեին եւ այդպես ուժ ունենայինք կագեբեիստի թիմացը ուժ ասել դու սրիգա ես չեմ պատասխանել ինձ վերցուր եւ ոչի դիվան սա ես կսեմ բարոյական դիսությունը որ բանան չէ որ հերոսի ես վարվիս որպեսի բարոյական լինես Չես կարող բանոչել, որ պարոյապես ամեն մի մարդ հերոսի պես վարվի, չի կարելի, անարդար բան է, չափազանցված բան է, եւ չեմ ընդունի, որպես պարոյական, պարոյակիտական մոտեցում։ Ուրեմն, ինչպես պիտի դուրս գանք խնդիրից, Ժաման Կոնստան լավ միտք ունի, Կոնստան գսե
Quand il y a donc une sous-3, c'est le vat-palais, je veux dire c'est moi là. Un tandour, bardaganutune, je veux que sous-3-6, j'aime que n'entendez. Par exemple, ce râle-là, votre compte vous est abstract, veratsagan, mi un tandour orenk, aipes arancine, il a ganatzine. Ça, je connais. Concrète, il a vichakime, mutazel vol mi orenk pavetsa. Mi galon paveți vor galvana simanală, ինչպես պետք է վարվի սպարոյաբեսը, անիմա սպան է, շատ վերացական մոտեցում է, իրականության մեջ ինչ կլարը Սերբաժանա Կոնստան, պետք է բազմազան սկզբունքներ, կանոններ հավաքես, խառնես, որպեսզի պարոյական համապատասխան լուծումը ներկայացնեն որոշ իրաջ վիճակիմը։ Բաժանման կոնստան օրինակ մոտուլա, ըսեն նա եկսեք, վերցուսենք այս բարական գորդովի։ Ճիշտ է, որ չպետք է սուտ խոսիս, սա ընդանուր սկզբունքն է։ Բարդականությունը այն է, որ երբեք չպետք է սուտ խոսիս, բայց ամեն մի բարդականություն իրավունքի հետ է կապված, չէ՞։ Ամեն մի բարդականություն իրավունքի հետ է կապված։ Եթե բարդականությունը ունի սերզը որակով տասեր տալու, դուք իրավունք ունիք ինձանից լավ տասեր պահանջել, չէ՞, այդպես է։ Ուրեմն Կոնստան շատ դրամատներ է, բանականներ են, ուր որ բարդականություն մգա, իրավունք մգա, ուրեմն գիտի ուղղանք շտկենք պարոյական օրենքը սոդատիսությունը երբեք չպետք է սոդատուսի, պետք է ջոշմարդելի լավ, հարթ է ջոշմարդությունը այն որում համար, որ իրավունք ունի ջոշմարդության։ Ուրեմն չպետք է սուտ խոսիս այն մարդկանց դիմաց, որ ջոշմարդության իրավունք ունի, բայց այն չարը մարդասպանները իրավունք չունի ջոշմարդություն գտնալու, չէ՞։ Ուրեմն այն են, եթե երկու սկզբունքները հավաքեն, խառնեն, գիտեն, որ այս մարդկանց դիմաց ստիպված չեն բարոյաբես իրականությունը ասել, որ այս մարդիկ արժանի չեն ջոշմարդության։ Քանի որ գիտեն, լավ պատճառներում են համոզված լինելու, որ պիտի վատ սերով օգտագործեն ջոշմարդությունը, քանի որ պիտի խեղճ ընկերոջս վերցնեն և մերցնեն։ Ուրեմն ադել Կոնստանի պատասխանը, որ պարոյական կյանքը կանտի մտածած են ավելի շատ բարդ է, որ չես կարող այսպես մտածել, որ ամեն մի իրավիճակի համար մի օրենք կա բարդականություն, որ պավեց իրականացնել, որտեղ հենց որ իրավիճակը նայիս, կոնկրետորեն ուսումնասիրես, կարող ես անդրադառնալ, որ ուրիշ պարոյական պահանջներ պետք է բավարարես։ Եվ պետք է այս պահանջները միասին, ինչպես ասեմ միասին, ծուրես միասին, համակարգ շինես, որ կարողանաս ճիշտ ձևով տադել իրավիճակին համապատասխան ամենալավությունը։ Ադե պանի Կոնստանի պատասխանը կանտին, որ ճիշտ է շատ դրամապատական է չէ։ Հետո կվերջացնեմ ուրիշ խնդիր կա։ Անվերջ խնդիր է, չէ, անվերջ։ Okay, այս այն իրավ կոնկրետ իրավիճակի մեջ են, ուրեմն պետք է իմանամ, որն է ամենակարևոր բարդականությունը, որ ունեն, սուտ չոքոսի։ Բայց չէ, լրացուցիչ բարդականություն ունեն, որ պետք է սուտ չոքոսի միայն անմարդկանց, որ արժանի են ջոշմարդության։ Okay, այս մարդը արժանի են ջոշմարդության, ակուցե ուրիշ սկզբունք վերցնեն, որ կարողանամ կողմնորոշվի և Կոնստանի, ինչպես ասեմ, դեսության խնդիրը այն է, որ եթե գել հետևիս ամեն մի պարոյական կողմնորոշվում գտանա անիրականարանի, որտեղ անընդհատ ստիպված ես տարբեր սկզբունքներ, բարդականություններ,
հակասություններն հաղթահարել եւ կարող ես երբեք սա ուրիշ վտանգ ունի, ճիշտ չէ, եթե խղճի ասկսան եւ հետո խղճի հարցից հիմաց գտնվից, եթե կոնստանտինպես վարդից կարող ես անընդհատ պամոչնել եւ միշտ մի լիմիտ պետք է այսուսկում կմորցա, այսպես մյուս բանալ պետք է նկատի առնել եւ կարող ես վերջնականապես երբեք պամոչնել։ Եվ պարոյապես ինչպես են իմպոտենտ պարնակից, անկարող պարնակ, այդպես սիկոն, բայց սա կոնստանտի բաժանան, կոնստանտին խնդիրը չէ, հա։ Այնայով, վերջացուցի արդեն։ Այնայով։ Եթե կոնստանտը ասում է, որ պարտականությունս այն է, որ ես պիտի սուրճ չխոսեմ, բայց սուրճ չխոսեմ բոլոր նրանց մոտ, ովքեր իրավունք ունեն ճշմարտությունը ինձանից պահանջելու համար։ Այդ եթե ես որոշում եմ, որ դիմացինս իրավունք ունի ճշմարտություն պահանջել, ես ճիշտ է խոսեմ, բայց այդ սուբյեկտիվ չի դառնում, ես եմ որոշում, չէ՞։ Այո, ճիշտ է։ Ադեր բաժանման կոնստանտի խնդիրը, ադեր խնդիրը, որ կարող ես շատ ռացիոնալ բարոյական համագարկ մշնել, ինչպես կոնստանտ կգտացել, որ կարող ես, եթե բոլոր սկզբունքները հավաքես, իմանալ շատ ճշգրտորեն իմանալ ինչ պետք է ունես, բայց ճիշտ է, որ խնդիրը դա, ինչպես ամբողջ այսինքն սինթեզը համադրել, եւ հետո յուրացնել այս քու որոշումը այն վտանգով, որ միշտ սուբյեկտիվ, շատ սուբյեկտիվ մեկնաբանության շնորհիվ կարողանաս որոշումը ձեռք բերել։ Ճիշտ է, որ մեծ խնդիրն է այս բաժանման կոնստանտի տեսության։ Ես չոսի, բայց ավելի ճիշտ է ասածը, որ վերջնականապես ես պետք է որոշեմ, չէ, այս իրավիճակի մեջ, որոնք են իմաստալի բարոյական սկզբունքները, որ պետք է իրականացնել։ Եվ ինչպես վստահ ունեմ, որ իմ որոշումս գամայավական չէ։